Բարի լույս երելի հերոստատի տող այսօր հունվարի 13-ն է, օրը ուրբաթ։ Ուրբաթ 13 է ստացվում, բայց ուրբաթ 13-ը միայն լավ իմաստով, որովհետև հին նոր տարին արդեն նոնսենս է, եթե նոր տարի ինչ հին, այսինքն լինում են, չի լինում, էլի հին նոր տարին այսօր ճանապարհում ենք, բայց ուրբաթ 13-ը շատ շատերի համար ոչ սկեպտիկ են վերաբերում կյանքին, կարող է ճակերտավոր ինչ-որ անհաջողությունների պատճառ լինել, բայց քանի որ մենք առավոտից եկել ենք եւ հասել ենք ձեր հեռուստաէկրաններին, հավատացեք ամեն բան լավ է լինելու, ժպտացեք եւ աշխարհը կժպտա եւ կյանքը կժպտա ձեզ, ինչպես ասում են։ Բայց գիտես, ասում են, որ Եվան արգելված խնձորը հենց ուրբաթ 13-ին է կծել։ Այդ ով ասել, որտեղ է գրված, ինչու են տենց բաների հետևից ընկնում, ինչքան որ Հելոուին են նշում, այդքան էլ խնձորները ուրբաթ 13-ին։ Բայց նաև քրիստոնյաների համար էլ է ուրբաթ 13-ը վատ նշանակություն։ Ինչ նշանակություն։ 13 թիվը ավելի ճիշտ վատ նշանակություն ունի, քանի որ ասում են, որ Հուդան հենց 13-րդ աթոռին էր նստած եղել։ Կան էլի, տենց էլի սկեպտիկ վերաբերումներ կան։ Չէ, քրիստոնեության մեջ վալբան չի կարող լինել, դա միանշանակ, բայց ամենակարևորը բարեկամներ տրամադրվածությունն է։ Համենայնդեպս ես տրամադրված եմ, որ այսօր աշխատանքային շաբաթվա վերջին օրն է, իսկ դա արդեն լավ նշան է։ Բարի շաբաթ եւ կիրակի օրեր են, եղանակը հրաշալի, թեթև ձմեռ է անում ես մոտ, այնպես ինչպես երբևէ, որտեղ անցած տարի կամ նախ անցած տարի որ նայում էր, քիչ ավելի ցուրտ էր։ Իդե փորերը տականում են արդեն մոտ 2 օրից մինչև +7 աստիճան կարծես թե հասնելու է։ Դե իսկ դու ասում ես ուրբաթ 13, այնպես որ ամեն հետաքրքիրը դեռ արջևում է բարեկամներ, եկել ենք ձեզ բարևելու, ուղարկելու ավանդույթին համաձայն տեսահոլովակ, լավ երաժշտություն, որի ընթացքում կկարողանաք եւ կհասցնեք պատրաստել ձեր թեյը, սուրճը, pancake-ը, ինչպես շատերն են ասում։ Օ, լավ է տրամադրված։ Միշտ լավ տրամադրված։ Միշտ, միշտ։ Դե ի՞նչ բարեկամներ, գնանք տեսահոլովակի, որից հետո կվերադառնանք եւ կրկին կասենք բարի լույս։ Երկու շատ հետաքրքիր արտիստներ, որոնցից մեկը եղել է Երևանում, Սիլի մասին է խոսքը, իսկ որոնցից Մայքլ Բոլտոնը դեռ չի եղել Երևանում, բայց Մայքլ Բոլտոնը իհարկե շատ ավելի ուժեղ կատարող է իմ կարծիքով, քան Սիլը, բայց չընկնենք ինչ որ բաների ետևից, մրցակցության ետևից չընկնենք, այլ եկեք ընկնենք աշխարհում կատարվող անցուդարձի ետևից եւ հասկանանք, թե հունվարի 13-ը ինչ օր է համաշխարհային օրացույցում։ Ինչի մասին արդեն հասցրեցինք խոսել, հունվարի 13-ին շատ ժողովուրդներ, այդ թվում հայերը, ռուսները եւ այլոք, նշում են հին նոր տարին, որը նախկին հուլյան օրացույցով համընկնում է հունվարի 1-ի հետ։ Շատ հայ ընտանիքներում նոր տարին ընկալվում է որպես ամանորյա տոների ավարտ, տոնածառը հավաքելու օր վերջի վերջը։ Նայ, տոնածառը հավաքելու, այն խոզի բդից մնացած փոքրիկ այդ հատվածները տապակելու, բաստուրման կրկին տապակելու, անանասը կտրելու, չնայած չէ անանասի իմաստով մենք վաղուց արդեն այդ level-ը ոնց ասած անցել ենք եւ անանասը կարող ենք եւ ավելի շուտ կտրել, բայց այն որ վերջին օրն է հին նոր տարվա, դա միանշանակ է վաղվանից արդեն 2023-ը կմտնի իր լիարժեքունի մեջ, ինչպես որ սիրում էր ասել Անին։ Գնանք առաջ, ասենք որ հայ առաքելական եկեղեցին նշում է Տիրոջ անվանակոչության տոնը այսօր հունվարի 13-ին։ 1990 թվականի հունվարի 13-ին սկսվեցին Բաքվի ջարդերը Ադրբեջանի ժողովրդական ճակատի կողմից, 1990 թվականի հունվարի 13-ից 19-ին տեղի են ունեցել գազմակերպված եւ իշխանությունների կողմից հովանավորված հայերի ջարդերը Բաքվում։ Այո, որից հետո շուրջ 250,000 հայ, նույնիսկ ավելի, այո, Բաքվից տեղափոխվեցին տարբեր երկրներ, այդ թվում նաև Հայաստան։ 1866 թվականի հունվարի 13-ին սկսվեց հրատարակվել Երուսաղեմի հայկական պատրիարքարանի պաշտոնական Սիոն պարբերականը, բարեկամներ։ 1830 թվականին լույս է տեսել գրականություն թերթի առաջին համարը։ 1858 թվականին շրջանառության մեջ է մտել ռուսական առաջին փոստային նամականիշը, կրկնեմ, 1858 թվականին։ 1931 թվականին ծնվել է Արկադի Վայները, խորհրդային եւ ռուս գրող, սցենարիստ եւ դրամատուրգ։ Եւ նրա գլխավորությամբ շնորհավոր ենք բոլոր նրանց, ում ծննդյան օրն է այսօր, ձեզ մաղթենք լավ անակնկալներով լի օր եւ համընկել է 2 տոն միանգամից հին նոր տարի եւ ծննդյան տոն։ Այո։ Այո, չէ, ո՞տ է այդպես։ Ինչու՞։ Նվերը մեկ հատ կլինի։ Հա, այդ իմաստով ճիշտ է։ Դե բայց նոր տարուն ինչ, ձմեռ պապիկը 30-ին։ Արդեն կլինեք եւ երկու նվեր կնվիրեք։ 1945 թվականին սկսվեց խորհրդային զորքերի արևելյան Պրուսիայի ռազմավարական հարձակվողական գործողությունը, բայց էս ինչ Կալինինգրադի մասին է։ Ինչ եկավ եւ համընկավ էլի դեպքերի հետ այսօր։
46 տարի առաջ 1977 թվականի հունվարի 13-ին է ծնվել բրիտանացի դերասան Օրլանդո Բլումը։ Օրլանդո Բլումը, Օսկարակիր դերասան, համակրելի դերասան շատ կանանց համար, քեզ համար էլ համակրելի Օրլանդոն։ Չի կարող ասել, որ այսպես խենթանում եմ, բայց այ դու չես խենթանում, իսկ հաջորդ լուրի համար ես եմ խենթանում, որովհետև ռադիո հերարցակման օրն է այսօր հունվարի 13-ին իտալացի գյուտարար եւ էլեկտրատեխնիկ Գուլիերմո Մարկոնին ապացուցեց ռադիո հաղորդակցության հնարավորությունը եւ հերարցակեց իր առաջին ռադիո հաղորդումը 1895 թվականին, բայց առաջին ձայները, ձայնային եւ երաժշտական ազդանշանները լսվեցին ռադիոյով 1906 թվականի դեկտեմբերին, երբ կանադացի փորձարար Ռեջինալդ Ֆեսենդենը մոտ 1 ժամ երաժշտ և խոսակցություն պատրաստեց բոլորի համար, ովքեր կարող էին լսել Brand Rockets Massachusetts-ը, այլ կերպ ասած, առաջին ոդքասթի նախահայրը, նախապապը։ Բայց կարծես թե այդքան էլ հաջողություն չկրեց իր ոդքասթները առաջին։ Դե բայց հետո ամերիկական ռադիոն փառաբանվեց ամբողջ աշխարհում եք, և բոլորը սկսեցին նմանվել ամերիկյան ռադիոին, այնպես ինչպես այսօր շատ ռադիոկայաններ անում են այնպես, ինչպես որ ամերիկական տարբերակով է, բայց ոչ մեր ռադիոն, մեր ռադիոն ինք իր հունով, ինքն իրեն համար, ողջունենք այս պահին Գորին, ով այս պահին գտնվում է իհարկե ռադիոյում։ Գնանք առաջ, բարեկամներ, դեղցով պատրաստված Մելբայորն է նշվում հունվարի 13-ին։ Մելբան ես չգիտեմ ինչ է, երբևէ կերել ես Մելբա։ Չեմ կերել, ճիշտ ասած։ Դեղցով։ Չեմ։ Գիտեմ, որ պաղպաղակով է, մուրաբայի հյութով է եւ այլն, բայց չեմ փորձել, ես այդքան էլ քաղցրել չեմ։ Մելբայի Անուշեղենի անունը դրվել է ի պատիվ օպերային հայտնի երգչուհի Նելի Մելբայի, որն առաջնը երբեք չէ պատկերացնել, որ օպերային երգչուհի անունով կարող է քաղցրել ինքը կոչել, որը առաջնային է հրավիրում իր մտերիմներին ու ընկերներին փորձել այս զարմանալի թարմացող աղանդերը, թեև օրիգինալ բաղադրատոմսը դեղցից, ազնվամորու ու սոուսից եւ վանիլային պաղպաղակից պատրաստված ու տեստ է, բազմաթիվ բաղադրատոմսեր փոխում են բաղադրիչները տարբեր ճաշակներին համապատասխան։ Չէ, մեզ մոտ դեղցը եւ ծիրանը լրիվ հայկական կդարձնեն Մելբան։ Չէ, դեղց եւ ծիրան։ Ինչ է։ Թորմ դեղցը ծիրանը դարձնել քաղցրավենին խառնել։ Հա, մենք ուտենք իրեն ինչպես որ կա Մելբան։ Եթե ձմռանն է, ապա ինչ լավ, Մելբան։ Բայց ոչինչ սիրելներ, ես կարծում եմ, որ վաղ առավոտից քաղցրավենիքը կարող է լավ լինել, բայց հետաքրքիր մի բան ասեմ քեզ, լարը շատ բժիշկներ, այսինքն դիետոլոգներ անմոռացել էի, ասում են, որ վաղ առավոտից պետք չէ շաքարով եւ գլուտենով խաբել, որովհետեւ ամենակարևորը առաջնայինը եւ հիմնարարը եւ առողջարարը իհարկե առավոտյան նախաճաշն է։ Եթե նախաճաշում ես, չգիտեմ, ձվով, կաթնամթերքով, կաթնաշորով, պանրով, ապա շատ լավ է, բայց եթե խափում ես օրգանիզմդ քաղցրավենիքով, օրինակ խմորեղենով, մելբայով կամ տարբեր բանկեյքով, ապա դա սխալ էֆեկտ է ունենում օրգանիզմի համար, որովհետև օրգանիզմը փորձում է վերցնել ամենը, բայց միայն շաքարն է վերցնում։ Անարդար են գտնվում օրգանիզմի հանդեպ։ Ես մեղրաջուր եմ խմում առավոտները։ Օ, դրա համար երևի թե լավ է հիշում։ Չգիտեմ, COVID-ից հետո արդեն։ Կամ էլ վատ է հիշում, դրա համար սկսել է խմել մեղրաջուր։ Չէ, լավ է սանում, որ մեղրաջուր ես խմում, բայց էլի կգան բժիշկները փաստելը, որ մեղրը պետք չէ գոլ ջրով բացել եւ տաքացնել առհասարակ, որովհետեւ երբ որ տաքացում ես մեղրը, օգտակար հատկությունն է, կորչում է իր հիմնական օգտակար հատկությունը, ես բացի իր քիմիական բաղադրությունը։ Ահա։ Իսկան լիքը բան է։ Ուղղակի քսի հացի վրա կեր վաղ առավոտից կարակով։ Հիշողությանը կօգնի։ Ոչ միայն հիշողությանը, առաջին հերթին հիշողությանը։ Բայց հիշողություն ասելիս չպիտի մոռանանք իհարկե հեռուստաընկերության ամենակարևոր երևույթը, իսկ լարան, քանի որ արդեն որքան ժամանակ է եթեր է վարում, ապա պետք է մեզանից լավ իմանա, թե որն է ամենակարևոր երևույթը։ Ահա։ Երաժշտությունը։ Ոչ։ Կամազդը։ Ահա, պես, բայց ոչ իսկ կամազ։ Մարաստան հիշողությունս վատ է։ Դրա համար մեղրը առավոտյան շատ երեք, ուրբա 13 է, եւ եթե սնահավատ եք կամ սկեպտիկ եք վերաբերում, մեղրը ձեզ օգնական։ Ես չէի կարող մոռանալ, դա կատակ էր, գնանք գովազդի տեր։ Գնանք գովազդի սիրելիներ։ Գանք իջ հետո եւ կրկիտ կասենք բարի լույս։
Ari mer խոսքիտերը գտնանք եւ կրկին ասենք բարի լույս, որովհետեւ խոստացել ենք գնանք եւ կգանք ասենք բարի լույս եւ թող բարի լինի բարեկամներ օրը եւ առաջարկում ենք այս պահին թրիչք առանց վիզայի, առանց կովիդյան թեստերի, չնայած արդեն վաղուց անցյալում է, չէ՞։ Սիրում եմ այս պահը։ Այո, առանց վիզայի։ Ինչ որ տեղը անցել, ինչ որ տեղը չէ։ Գումար ծախսելու, եկեք թրիչք կատարենք սրբազան տաճարներ, որովհետեւ դրանք քիչ չեն աշխարում, գնանք իրար հետ բացահայտելու առավոտյան թրիչքով։ Բարի թրիչք։ Սուրբ ազդեցի ԳՎՎ աշխարհի ամենագեղեցիկ տաճարների շարքը դասվող Քարակերտ հրաշալիքն է, եկեղեցական ամենահայտնի տաճարների մասին հաջորդիվ։ Անգլիական գոթիկայի վեհ օրինակ կառուցված իբարը Սուրբ Աստվածամոր Սոլսբերի տաճար համանուն քաղաքում 38 տարվա ընթացքում կառուցված վեհաշուք եկեղեցու նախատիպը եղել է 1190 թվականին կառուցված նորմանյան մի տաճար, այժմ գոյություն չունեցող անգլիական հին քաղաքում։ 1219 թվականին որոշ տարաձայնությունների արդյունքում թեմական կենտրոնը տեղափոխվում է մոտակա հարթավայր։ Ահա այդպես էլ սկսվում է ներկայիս Սոլսբերիի տաճարի կառուցումը։ Ժամանակի ընթացքում նորակառույց ընդարձակ տաճարի շրջակայքում սկզբնավորվում է նոր քաղաք։ Մայր տաճարի Օսմանա արողությունը տեղի ունեցել 1258 թվականին։ Տաճարի սրածողն ունի 123 մետր բարձրություն, մի քանի դար շարունակ այն եղել է ամենաբարձրն Անգլիայում։ 1445 թվականին եկեղեցուն կից բացվում է գրադարան, որտեղ պահվում է Անգլիայում առաջին օրենսդրական գիրք փաստաթուղթը։ Առաջին հուշարձանը Բրիտանիայում, որ համարվել է համաշխարհային ժառանգության նմուշ և մինչ օրս գտնվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի պահպանության ներքո, Դարհեմի մայր տաճար։ Դարհեմ քաղաքի եպիսկոպոսի նախաձեռնությամբ 1903 թվականին Շոտլանդիայի սահմանամերձ հատվածում դրվեց Դարհեմի մայր տաճարի առաջին քարը։ Այն ավարտին հասցվեց 40 տարի հետո։ Տաճարը կառուցվել է հիշատակ Բենեդիկտի անվանական Սուրբ Կուտբերտի։ 12-րդ դարում եկեղեցուն կից կառուցվեց Սուրբ Մարիամի մատուրը։ Դարհեմի տաճարում պահպանվում են արժեքավոր սրբապատկերներ, հոգևորականների դամբարաններ ու սրբերի աճյուններ։ Դարհեմի մայր տաճարին կից կառուցվել է նաև Դարհեմ ամրոցը, որտեղ տեղակայված է Դարհեմի համալսարանական քոլեջը, գրադարանն ու համաժողովների սրահը։ Մուտքը թույլատրելի է միայն էքսկուրսավարի ուղեկցությամբ այցելությունների համար։ Ի դեպ, Դարհեմի համալիրի խորհրդավոր միջավայրում են նկարահանվել Հարի Փոթեր ֆիլմի բազմաթիվ դրվագներ։ Տեղափոխվենք Իռլանդիա, մայրաքաղաք Դուբլինի ամենաարժեքավոր ու գեղեցիկ կառույցներից մեկը Քրիստոսի տաճարն է, նաև հայտնի որպես Սուրբ Երրորդության տաճար։ Այն Դուբլինի գլխավոր տաճարն է միաժամանակ և կաթոլիկ և անգլիական եկեղեցու արքեպիսկոպոսական նստավայրը։ Քրիստոսի սրբազան տաճարը երկրի հնագույն կառույցներից է տեղակայված մայրաքաղաքի հնագույն պատմական տարածքում։ Տաճարի պատմությունը սկիզբ է առնում 1031 թվականին, հենց այդ ժամանակ էր, երբ վիկինգների թագավորը որոշեց եկեղեցի կառուցել Դուբլինի առաջին արքեպիսկոպոսի Դոնատ սրբազանի համար։ 1171 թվականին Հենրիխ II թագավորի այցից հետո սկսվում են ավելի նոր ու ընդարձակ տաճարի վերակառուցողական ակտիվ աշխատանքները։ Տաճարի մի մասը կազմող Սուրբ Լաուրենս Օտուլայի մատուրը կառուցվել է 18-րդ դարում։ Սուրբ Լաուրենսը մայրաքաղաքի 2-րդ արքեպիսկոպոսն էր, ով ծառայել էր Քրիստոսի Սուրբ տաճարում։ 19-րդ դարում տաճարում կրկին իրականացվում էին որոշակի կառուցողական աշխատանքներ, ավելացվում էին հարակից կառույցներ։ Մոտավոր հաշվարկով ծախսվում է շուրջ 230,000 ֆունտ, մոտ 26 միլիոն եվրո։ Կոլումբիայի ամենանշանավոր և աշխարհի ամենագեղեցիկ տաճարներից մեկը, Լաս Լախաս։
Հեքիաթային դղյակիշես նողտաճերը գտնվում է Գուայի տարո գետի կիշտյուն, որտեղ ըստ լեգենդի հայտնվել էր տիրամայրը։ Նեոգոթական ոճով կոթողը նաև սրբատեղի է, ուր այցելում են հազարավոր ուխտագնացներ։ Լեգենդի համաձայն 1745 թվականին Մարիա անունով մի կին իր խուրու համր աղջիկա հետ անցնում է կիրճի քարանձավով։ Հետդարձի ճամփին աղջիկը հանկարծ սկսում է խոսել, ասելով, որ անձավում տեսնում է երեխան գրկին մի կնոջ։ Սարսափահար մայրը նույնպես տեսնում է աստվածամոր պատկերը։ Սրբապատկերը դառնում է ուխտատեղի, ուր այդուհետ միշտ աղոթքներ են հնչում ու մոմեր վառվում։ Այրվայրում լաս լախասի տաճարի կարուցողական աշխատանքներն ավարտվում են 1949 թվականին, այն թվով 4 եկեղեցին էր, նախորդներից ավելի մեծ, ավելի շքեղ ու անկրկնելի։ Սուրբ ժայռապատկերներն արդեն ավելի քան 250 տարի է բուժում են հիվանդներին, իսկ հիասքանչ տաճարի այցելուների թիվը գնալով ավելանում է։ Ահա այսպիսի Հոյակերտ, ազդեցիկ ու սրբազան կառույցներ։ Ինչ խոսք գեղեցիկ է եւ ապշեցուցիչ, ինչպես ասում են։ Եվ պիտի այսպես արժանին մատուցել, արդարության համար ասել, որ մեզ մոտ էլ Հայաստանում էլ քիչ չեն սրբավայրերը, որտեղ բազում հրաշքներ տեղի են ունեցել, խորվիրապը ձեզ օրինակ, սիրելի բարեկամներ։ Գնանք առաջ Լարա եւ Եսպային, շնորհակալություն այդ ենք հիշելով մեր հովանավորներին, մասնավորապես Լաբել էսթետիկ բժշկության կենտրոնին, որը գործում է ավելի քան 10 տարի եւ առաջարկում է հետեւյալ ծառայությունները։ Դեմքի կոնտուրային, պլաստիկա, դեմքի ապարատային լիֆտինգներ, ապարատային նիհարեցում, մազահեռացման բոլոր ժամանակակից մեթոդները, մանկական ակնաբուժություն, ինչպես նաև կենտրոնում գործում է ապարիկի ձևակերպման բոլոր ծառայությունները։ Իսկ հասցենը Պարոնյան 15 հեռախոսահամարը 011-611-611։ Շնորհակալություն ենք հայտնում ավանգարդ ծաղկի սրահին, ինքնատիպ ձեռագրով եւ առանձնահատուկ մոտեցմամբ աչքի ընկնող ավանգարդ ծաղկի սրահը, բացի իր թարմ եւ բազմազան տեսականուց, առաջարկում է ֆլորիստիկայի պրոֆեսիոնալ դասընթացներ ու մի շարք այլ ծառայություններ, ինչպես միջոցառումների պլանավորումներ, յուրօրինակ դիզայնի, քեյթրինգի, այնպես էլ վիդեո եւ ֆոտո ծառայություններ։ Ավանգարդ ծաղկի սրահը գտնվում է Սարյան 1 հասցեում, հեռախոսահամարը 044-779-778։ Բոլոր հարցերով հեռախոսահամարները ձեզ օգնական։ Շարունակենք առաջ բարեկամներ եւ ձեզ ներկայացնենք մեր հաջորդ հովանավորի տեսանյութը։ Հեդոնիստ գնանք մի պա եւ հետ վերադառնանք։ Գնանք տեսնենք։ Հեդոնիստ նրանց համար, ովքեր փնտրում են նոր համեր եւ սիրում են ներդաշնակ միջավայր։ Հեդոնիստ նրանց համար, ովքեր ունեն հաճույքի մասին սեփական պատկերացումը եւ գերադասում են բովանդակությունը ձևից։ Հեդոնիստ նրանց համար, ովքեր գիտեն, որ հենց մանրուկներն են կերտում առանձնահատկությունները։ Հեդոնիստ վայր, որտեղ ընտանիքի ամեն անդամ ունի իմաստավորված ժամանց եւ հոգատար սպասարկում։ Հեդոնիստ Լեոյի 52։ Համեցեք Լեոյի 52, գնացեք Հեդոնիստ, որովհետև այսօր լավ եւ հետաքրքիր եւ սիմվոլիկ օր է ընտանիքով հայտնվելու Հեդոնիստում այսօր։ Հետո տեսանյութը շարժեց մեր ախորժակը։ Բնականաբար։ Բարեկամներ, ասենք, որ Լուվրի 73,000 քառակուսի մետրի վրա տեղավորված են համաշխարհային արվեստի գործեր միջնադարից մինչև 19-րդ դարի կեսերը, ինչպես նաև հնագույն ժամանակները։ Այնտեղ պահվում է մոտ 35,000 ցուցանմուշ, որոնցից մի քանիսը 7,000 տարվա վաղեմության են։ Գնանք իրար հետ բացահայտելու Լուվրը, սիրելիներ։ Գնացինք։ Պատմամշակութային հրաշալիք, որի հրճակը վաղուց հատել է Ֆրանսիայի սահմանները, կառույց, որն այնքան ճանաչելի է, որքան Թաջ Մահալը, Քեոպսի բուրգը, Բիգ Բենը կամ Պիզայի աշտարակը։
Ազնվական շքեղությամբ ու նրբագեղությամբ տպավորող ազգային հուշարձան, որի հոյակերպ պատերի ներքո ամփոփված են ոչ միայն ֆրանսիական պատմության փառահեղ էջերը, այլև համաշխարհային արվեստի անգնահատելի գանձերը. Մոնալիզայի, Միրոսյան Վեներայի, Նիկես Ամոթրակեցու և այլ գլուխ գործոցների փառահեղ հանգրվանը, ազուգական Լուվր։ Պաշտպանական ամրոցից մինչև վեհաշուկ դղյակ, արքաների նստավայրից մինչև արվեստի խոշորագույն թանգարանն աշխարում։ Այնպիսին, ինչպիսին տեսնում եք հիմա Լուվրը, կառուցվել է երկար ու ձիգ հարյուրամյակների ընթացքում։ Ուստի և անկարելի է այն տարանջատել սպիտակ քաղաքի ռոմանտիկ Փարիզի պատմությունից։ Լուվր կոչվել է այն վայրի անունով, որտեղ էլ հենց գտնվում է պալատական համալիրը, իսկ թե ինչ է նշանակում, կան տարբեր վարկածներ՝ գայլերի անտառ, պահակային աշտարակ, ամրոց։ Փարիզի կենտրոնում, առաջին շրջանում, Սենգետի աչափին տեղակայված հռչակավոր Լուվրի պատմությունը սկիզբ է առնում դեռևս 1190 թվականին, երբ Ֆիլիպ II օգոստոս արքայի հրամանով սկսվում է գլխավոր աշտարակի կառուցումը։ 20 տարի ձգվող ամրոցի պատի շինարարությունը, ապա և պաշտպանական նպատակներով Լուվր ամրոցը Սենգետի ափին։ Աշտարակներով շրջապատված բավականին անարիք շինություն իր ժամանակի համար։ Հետագայում այստեղ են տեղակայվում արքայական գանձարանը Բանտը և Զինանոցը։ Փարիզի ընդարձակմանը զուգահեռ Լուվրը հայտնվում է քաղաքի կենտրոնական հատվածում և աստիճանաբար կորցնում իր պաշտպանական նշանակությունը։ Արդեն 15-րդ դարում Կարլոս 5-րդի իմաստունը Սիտե կղզուց Լուվր է տեղափոխում արքայական նստավայրը, ամրոցը վերածելով արքայանիստ պալատի։ Ընդարձակման ու բարեկարգման աշխատանքների արդյունքում կառուցվում են պատուհաններ, շքամուտք, աստիճաններ, գմբետներ և բնակելի մասնաշենք։ Այնուամենայնիվ Կարլոս 5-րդին հաջորդող ֆրանսիական արքաները նախընտրում են հաստատվել Լուարայի հովտի ամրոցներում։ Լուվրի պալատը նոր լույսի ներքո է փառավորվում միայն Ֆրանցիսկ առաջինի օրոք, որը 1546-ին որոշում է Լուվրը դարձնել իր արքայական նստավայրը Փարիզում։ Սկսվում են բարենորոգման և նաև քանդման աշխատանքները։ Լուվրը պետք է վերածվեր արքայավայել շքեղագույն պալատի, այն էլ ֆրանսիական վերածննդի շնչով։ Իսկ այդ պատասխանատու գործը հանձն են առնում ճարտարապետ Պիեր Լեսկոն և քանդակագործ Ժան Գուժոն։ Աշխատանքները շարունակվում են արդեն Ֆրանցիսկ առաջինի որդու Հենրիխ II-ի, ապա Կարլոս 9-րդի օրոք։ Իսկ Լեսկոյի թևը արևմտյան է, քանդակային ձևավորման բարդության ու նրբագեղության շնորհիվ առ այսօր համար ում է ֆրանսիական վերածննդի գլուխգործոցներից մեկը։ Հենրիխ 4-ը, որ գահ բարձրացավ 1589-ին, մտահղացավ և սկսեց իրագործել իր մեծ նախագիծը, այն էր ընդարձակել ներքին բակը, հեռացնել միջնադարյան ամրոցի մնացորդները և մեծ սրահի միջոցով Լուվրին միացնել Եկատերինա Մեդիչիի Թյուիլրի պալատը, որը հետագայում պիտի ավերվեր և այդպես էլ չվերականգնվեր որպես միապետության տխրահերճակ խորհրդանիշ Փարիզի սրտում։ Ինչևէ, արքայի որոշմամբ Լուվրը պիտի դառնար լավագույն վարպետների և արհեստավորների աշխատատեղի։ 1607 թվականին թագավորի հրամանով ընդլայնված շինության ներսում հարմարավետորեն կարող էին տեղավորվել ոչ միայն ոսկերիչները, նկարիչներն ու քանդակագործները, այլև սառազենք, գործիքներ, օծանելիք, ցայտաղբյուրների խողովակներ, գորգեր արտադրող վարպետները։ Գլխավոր առավելությունն էլ այն էր, որ Լուվրում ապրողները գտնվում էին թագավորի հովանավորության ներքո, կարող էին ունենալ աշակերտներ, արտադրել և իրացնել իրենց աշխատանքներն ու ապրանքները։ Այս ամենը իհարկե բարկացնում էր մյուս արտադրական ցեխերի վարպետներին։ Որոշ
Թվյալների համաձայն Լյուդովիկոս 13-րդի եւ Արևարքա Լյուդովիկոս 14-րդի օրոք պալատը ընդարձակվել է 4 անգամ։ Լյուդովիկոս 13-րդի օրոք արդեն Լուվրը վերածվել էր ընդարձակ մանուֆակտուրայի, որտեղ արտադրվում էին ձեռագործ շքեղ աշխատանքներ ու արժեքավոր ապրանքներ։ Լուվրի ճարտարապետական դիմագիծը նույնպես փոփոխության ենթարկվեց։ Լյուդովիկոս 14-րդի օրոք իրագործված նախագծում իր հսկայական ներդրումն ունեցավ Կլոդ Պերոն, ճարտարապետ, որը ոչ միայն հեղինակեց Լուվրի գլխավոր արևելյան սյունազարդ ճակատը, այլև վստահության ստանձնեց ինժեներատեխնիկական խնդիրների լուծումը։ Շինարարական աշխատանքները շարունակվում են մինչև 1680 թվականը։ Արևարքան, որի օրոք Լուվրում արդեն արտադրում էին բրոնզե ու փայտե կահույք, ինտերիերի աքսեսուարներ, որպես արքայական նստավայր նախընտրում է Վերսալյան պալատը։ Ուստի դադարում են Լուվրի շինարարական աշխատանքները։ Այն կրկին արքայանիստ պալատ է դառնում Նապոլեոն առաջինի օրոք, որը ճարտարապետներ Պերսիայի և Ֆոնտենի հետ ավելացնում է պալատի հյուսիսային թևը Ռիվոլի փողոցում։ Այս հատվածում աշխատանքները շարունակվում են նաև Նապոլեոն III-ի օրոք։ Լուվրը թանգարանի վերածելու մասին մտածել էր դեռևս Լյուդովիկոս 13-րդը, սակայն դա իրականություն դարձավ այն ժամանակ, երբ ֆրանսիական հեղափոխությունն արդեն իսկ կազմականդել էր 5 արքերն ու միապետականության հիմքերը։ 1793 թվական օգոստոսի 10-ը Լուվրի դռները հանրության առջև բացվեցին որպես թանգարան, ցուսադրվեց 537 կտավ և արվեստի 184 նմուշ։ Լուվրում, որը շուտով հայտնի դարձավ որպես Նապոլեոնի թանգարան, հաշվում էր 2500 կտավ, այդ թվում և Ֆրանցիսկ առաջինի և Լյուդովիկոս 13-րդի բացառիկ հավաքածուները։ Նապոլեոնի օրոք Լուվրում անընդմեջ աճում էր արվեստի գործերի թիվը, հենց այս շրջանում է թանգարանը համալրվում Եգիպտոսից և Մերձավոր Արևելքից որպես ավար բերված գտածոներով։ Լուվրի խորհրդանիշն ու գլխավոր մուտքը ապակե բուրգն է Նապոլեոնի հրապարակում։ Այն կառուցվեց Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Միտերանի առաջարկով ֆրանսիական մեծ հեղափոխության 200-ամյակին ընթերաջ։ Քեոպսի բուրգի նմանությամբ կառուցված ապակե բուրգը, որը բաղկացած է 603 ապակյա շեղանկյուններից և 70 եռանկյունաձև բեկորներից, ունի 21.65 մետր բարձրություն։ Բուրգի հանդիսավոր բացումը որպես Լուվրի գլխավոր մուտք և խորհրդանիշ կայացավ 1989-ի ապրիլի 1-ին։ Մեծ բուրգի կողքին կան ևս 3 փոքր բուրգեր և գեղեցիկ շատրվաններ։ Կան հաշվարկներ, որոնք թույլ են տալիս եզրահանգել Լուվրի ցուցանմուշներին մանրամասնորեն ծանոթանալու և արվեստի յուրաքանչյուր նմուշին առնվազն 30 վայրկյան հատկացնելու դեպքում կպահանջվի 100 օր։ Աշխարհում խոշորագույնը համարվող գեղարվեստի թանգարանում հաշվում է ավելի քան 380,000 ցուցանմուշ, իսկ մշտական ցուցադրությունն ընդգրկում է շուրջ 35,000 նմուշ, որոնք ներկայացված են ավելի քան 70,000 քառակուսի մետր մակերեսում տեղաբաշխված սրահներում։ Լուվրում հատկապես դիտարժան են Նապոլեոն III-ի երբեմնի շքեղ առանձնասենյակները, որոնք հիմնականում բաց են այցելությունների համար։ Լուվրը վայելում է մոլորակի ամենաայցելվող թանգարանի տիտղոսը, տարեկան այցելությունների թիվը գերազանցել է անգամ 10 միլիոնը, չէ որ միայն ու միայն այստեղ կարելի է սեփական աչքերով տեսնել Մոնալիզայի առեղծվածային ժպիտը, հիանալ Աֆրոդիտեի մարմարե քանդակով, հայտնի որպես Միրոսյան Վեներա, զարմանալ անտիկ աշխարհի բացառիկ գտածոներով և հուզվել զգայացումս գլուխգործոցների առջև։ Ի վերջո, սա Լուվրն է, ֆրանսիացիների պարծանքն ու համամարտկային ժառանգության գանձարանը։
Վերադարձանք, դիտեցինք եւս զարմանահրաշ բարերի մասին իմացանք, իսկ հիմա ժամանակն է, որպեսզի խոսենք սպորտի մասին։ Եվ այդ առիթով մեր հյուրն է Արմենակյան Տիգրանը, Արարատի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ, եւ իր ինչպես ասեմ, մարզիկները, սաները, այո, պետք է նշենք, որ Տիգրան Արմենակյանը նաև Արարատ քաղաքի մարզադպրոցի տնօրենն է, եւ ասենք, որ վերջերս դեկտեմբերի 11-ից 18-ը Սանկտ Պետերբուրգում տեղի ունեցավ Գենադի Շատկովի անվան 49-րդ միջազգային մրցաշարը, որտեղից մերոնք վերադարձել են շատ հետաքրքիր արդյունքներով, իսկ արդյունքների համար երիտե խոսքը տանք ձեզ, Տիգրան ջան, համեցեք։ Շնորհակալություն այստեղ մեզ հյուրընկալելու համար, մենք շատ ուրախ ենք։ Փորձեմ պատմել մրցաշարից, հետո տղաների անցկացրած մենամարտերից ու արդյունքներից։ 49-րդ միջազգային, հաստատ բավական վարկանիշային է եւ հեղինակավոր, պետք է ասեմ, բավական վարկանիշային եւ հեղինակավոր մրցաշար է, ինչի համար, որովհետեւ ում անունով որ անցկացում է մրցաշարը, Իվանովիչ Շատկովը, նշեցիք, ինքը եղել է Մելբուրնի օլիմպիական խաղերի հաղթող չեմպիոն։ Մելբուրնի օլիմպիական խաղերի չեմպիոն, ինչպես գիտեք, մեր Վլադիմիր Ենգիբարյանը դեռևս Հայաստանի ցավոք, Հայաստանի միակ օլիմպիական չեմպիոնն է, նրանք միասին են դարձել հաղթող։ Այսպես, ուրեմն, առաջին անգամ ես որպես մարզիկ 2007 թվականին մեր երիտասարդների հավաքանի գլխավոր մարզիչ Ոսկանյան Դերենիկի գլխավորությամբ մասնակցեցի այդ մրցաշարին և դարձա մրցաշարի հաղթող նույն քաշային կարգում, որում որ հենց Շատկովը դարձել էր օլիմպիական խաղերի չեմպիոն 75 կիլոգրամ։ Այդ ժամանակ Գենադի Իվանովիչ Շատկովը դեռ կենթանի էր և ինքը իր ձեռքով ինձ տվեց մրցաշարի գլխավոր մրցանակը, ու պարգևատրեց անվանական գավաթով և պատվոգրով։ Այդպես անցավ, հետո անցավ տարիները, ես որպես մարզիկ ավարտեցի կարիերան, ավարտեցի եւ արդեն սկսեցի որպես մարզիչ հանդես գալ։ Իմ հետո կապերս այնպես ստացվեց, որ նու կապեր ձեռք բերեցի այդ ֆեդերացիայի հետ, Սանկտ Պետերբուրգի, եւ նրանք ինձ հրավիրեցին այդ մրցաշարին մասնակցելու։ Արդեն 4-րդ անգամն այդ մրցաշարին մասնակցում եմ, տղաները ամեն տարի էլ բարձր արդյունքներ ունենում ենք, հաղթողներ պարտադիր լինում են։ Այս անգամ նույնպես մասնակցեցինք, հրավերը եկավ, մասնակցեցինք, մեր տղաները բավականին լավ արդյունք գրանցեցին։ 4 մասնակցություն ունենք, 4 մասնակցություն ունենք, 4-ն էլ դարձան, 3-ը դարձան հաղթողներ մրցաշարի, եւ Արտուրը Խլղացյան դարձավ բրոնզե մեդալակիր։ Շատ ոգևորիչ էր ինձ համար եւ նաեւ մրցաշարի կազմակերպիչների համար, որ 75 կիլոգրամի հաղթողը նորից մենք դարձանք Հայաստանի ներկայացուցիչ։ Այդ դի շատ հետաքրքիր է, որտեղ այնտեղ հայտարարեցին դարձավ հաղթողը Պողոսյան Արմենը, դարձավ հաղթողը, ով իմիջայլոց եսպայն հաստատ մեզ դիտում է, բայց առողջական խնդրից ելնելով, այո, այստեղ ճիշտ շնորհակալություն հայտնենք դրան, շնորհավորենք եւս մի անգամ, եւ եկեք հասկանանք Արթուր Խլղացյանը ինչ քաշային կատեգորիայում է մրցել, ովքեր են եղել մրցակիցները, ուժեղ էին, թույլ էին, որովհետեւ երրորդ բրոնզե մեդալը էլի շատ կարևոր է մեզ համար։ Մրցակիցները եղել են ուժեղ, ես մասնակցել եմ ծանր քաշային կարգում 80+ քաշայինում, ունեցել եմ 2 մենամարտ, առաջինում տարել եմ հաղթանակ։ Ով էր մրցակիցը առաջ։ Ռուս։ 2 մրցակիցները եղել են ռուսներին։ Առաջին մենամարտում չտրվեց այդպես հեշտ հաղթանակը, բայց ես հաղթեցի։ Երկրորդ մենամարտում ես պայքարեցի ռուս բրոնզկամարտի դեմ, բայց սա այն բրոնզկամարտն է, որտեղ 12 ռաունդ պիտի լինի, որտեղ մարզիչները կողքից ասում են, որովհետև մեզ համար, թեկուզ ինձ համար, ես այդքան էլ սպորտում չկամ, այնպես ինչպես գորը գլումով, բայց այդ ամենը մենք տեսել ենք ֆիլմերից, մարտաֆիլմերից, տեսել ենք տարբեր հերոստանախագծերից, եւ ուզենք հասկանալ մեզ համար պատկերը ամբողջական դարձնել համար 12 ռաունդից հետո, եթե նակաուտ եղավ, բնականաբար արդեն հաղթող է, եթե չեղավ, արդեն պետք է միավորներով հաղթողին որոշել։ Այս բռնցքամարտն է, ճիշտ եմ ես հասկանում։ Պետք է նշեմ, որ տղաները դեռևս հանդես են գալիս սիրողական մրցաշարերում։ Այս մրցաշարը սիրողական էր։ Եվ տարիքային էլ դինեշել 16-ից։ Հա, պատանիների մասին էր, ոչ նրանք 3 ռաունդ են մրցաշ պայքարում հաղթելու համար, 3 ռաունդ են մենամարտում։ Իսկ արդեն երբ որ դառնում են չափած, կարող են արդեն պրոֆեսիոնալ
3 raundner, 3-ի վերջնահաշվարկով հասկանում են ով է հաղթող է, ով է պարտվողը։ Երկրորդ մրցակիցը որ կար, առաջինը ինչպես ասացի կարտուն, մի քիչ էր թաղթեցիք։ Հա։ Երկրորդը ինչպիսին էր, որովհետև յուրաքանչյուր անգամ երբ դուրս են գալիս ռինգ, մրցադաշտ, չէ, այդտեղ ինչ որ բաներ սովորում ենք, թե ինչ չպիտի անել հետո։ Այ երկրորդ հնարավորությունը եթե տրվի, ինչպիսին է լինելու մոտեցումը այստեղ։ Մոտեցումը կլինի ավելի լավ ֆիզիկական պատրաստում, այնտեղ էլի լիքը բաներ կան, որ պետք է լրացնենք եւ պատրաստվենք մյուս մրցաշարին, որը պետք է կայանա ապրիլին Նիժնի Նովգորոդում։ Պետք է գնանք տղաներիդ միասին, մեր մարշչի հետ մասնակցենք այդ մրցաշարին եւ ավելի լավ Նիժնի Նովգորոդում 23 թվականին է տեղ ունենալու, բայց մինչեւ դա մենք գիտենք, որ ապրիլին նաեւ շատ կարեւոր առաջնություն կա։ Սա փորձեմ ներկայացնել։ Ուրեմն Արտուրը, երբ որ երկրորդ մենամարտը անցկացրեց, կարելի ասել շատ հավասար մենամարտը անցկացրեց, մի փոքր զիջեց, ու դիմաց գովականության վրա պետք է Արտուրի աշխատենք։ Արտուրը 80 պլյուս քաշային կարգում է աշխատում, պետք է ավելի ֆիզիկական տվյալները լավացնենք ու դիմասկողականությունը, կարծում եմ այդ ամեն ինչը որ լավացնենք, Արտուրը մյուս մենամարտերը կհաղթի արդեն։ Այս անգամ թողեցի քո լավ զգալի։ Իսկ ինչ վերաբերում է ապրիլին Նիժնի Նովգորոդ միջազգային մրցումներին, մենք պետք է միջ այդ պատրաստվենք շատ նորից լավ, մի քանի սպարինգ մենամարտեր կանցկացնենք, Հայաստանում լինելու է, տարբեր քաղաքներում անցկացում են հանրապետական մրցաշարեր, կմասնակցենք, մրցումային փորձ ավելի կլավացնենք, հետո ապրիլին կմեկնենք Նիժնի Նովգորոդ, որպեսզի բոլոր ոսկե մեդալները այնտեղից վերցնենք եւ բերենք հետ։ Խնդրեմ ասեք, բոլոր 4 ներկայացուցիչներ, ովքեր որ եղել են Գենադի Շատկովի անվան 49-րդ միջազգային մրցաշարին, Արարատի մարզից են, թե ամբողջ Հայաստանի տարածքում են։ Ոչ, նրանք բոլորն էլ Արարատից են, Արարատ քաղաքային մարզադպրոցի սաներն են, տղաները բոլորի հետ ես պարապում եմ շատ երկար, արդեն հիշում եմ, երբ որ առաջին անգամ նրանց ծնողները ձերքերը բռնած բերեցին ինձ մոտ մարզելու, մոտավորապես 8-10 տարի առաջ երևի։ Հիմա ինձ համար շատ ոգևորիչ է, որ այս տղաներին նայում եմ սենց բազուկներով, արդեն բոյով, մեծացած, ոսկե մեդալներով մեծացած, շատ իրոք շատ ոգևորիչ է ու ուրախացնող շատ։ Ես ինձ լավ եմ զգում այդ փաստով, որտեվ իմ աչքի առաջ ոնց որ մեծացել են այս տղաները։ Օրինակ իմ մանկության ժամանակ ֆուտբոլը ավելի գերակշռեց, քան թե բրոնզկամարտը, չնայած ես ունեի էլի դասարանցիներ եւ բակային ընկերներ, ովքեր ընտրեցին բրոնզկամարտը։ Արթուրը ընտրեց բրոնզկամարտը, թե ծնողները, չէ՞ դու պիտի գնաս եւ ձերքը բռնած զորով, ինչպես ասում են, տարան բրոնզկամարտի։ Նախասիրություն կար։ Դա։ Ես ուզեցել եմ պարապեմ։ Այդպես ծնողներս տարել եմ, պարապել եմ։ Արթուր, ես էլ եմ Արթուր։ Եվ ուզում եմ հասկանալ, արդյոք ես կարող եմ երազանք պահել։ Այո, այո, դուք վաղուց պահեր երազանք եմ անում, դուք փա 13-ով ինչպես ասում եք, լավ։ Արթուր, երբ որ ես փոքր էի, այն տարիքում, երբ որ ինձ տարան ֆուտբոլի, իսկ ձեզ տարան բրոնզկամարտի, մեր մանկության հիշողությունների մեջ երկու կարևոր բրոնզկամարտիկ կար, որոնց ֆիլմերի տակ մենք մեծացել ենք։ Առաջինը իհարկե Ռոքի ֆիլմն էր, Ռոքի Բալբոան էր, եւ ձեզ համար որն է, ով է եղել այն կարևոր նախատիպը, ում ուզեցել եք նմանվել։ Իմ համար եղել է Մայք Թայսոնը, գերծանր քաշանի աշխարհի չեմպիոնը։ Ես փորձել եմ նմանվել նրան, բայց առանց ականջ գծելու, չէ՞։ Առանց դրա եւ նայում եմ նրա պարամունքները եւ մենամարտերը, փորձում ինչ որ մի բան սովորել, ինչ որ մի բան փորձել եւ այդպես։ Այս հետաքրքիր է, Մայք Թայսոնն ենք ասում եւ ասում ենք Ռոքի Բալբոա, նրանք եթե էպոխային եւ 2000-ականների 90-ականների լեգենդներն էին։ Հիմա 2023 թվականը անցել է շուրջ 25-30 ոչ ավել 70 տարի Ռոքի Բալբոայից։ Տիգրան, ի՞նչ նորարարություններ կան բրոնզկամարտում, տեխնիկայի իմաստով, պարապմունքների իմաստով, ֆիզիկական պատրաստվածության իմաստով, որովհետև որքան զարգացած է երկիրը, ըստ ամենայնի այդքան զարգացած պիտի լինի այն տեխնոլոգիաները, որը որ մարզիկները սկսում են իրենց, այո, իրենց ֆիզիկական ու իրական տեխնիկայով աշխատել։ Տեստում ենք, որ ինչքան հագեցած են մարզադահլիճները, չէ՞։ Դա նույնպես նպաստում է, որ մարզիկը այլ ավելի կատարելագործի իր տեխնիկա-տակտիկական հնարքները եւ ֆիզիկական պատրաստվածությունը բարձրացնի։
Տարիներ առաջ դուք ասացիք այդ ժամանակ ավելի քիչ էին այդ սարքավորումները, այդ ես մտածված եմ այս հարցը տվել, հերվից են գալիս հասկանալու թե Արադ քաղաքի մարզադպրոցը ինչ process-ի մեջ է։ Եվ դե բնականաբար, որովհետև յուրաքանչյուր նոր տեխնոլոգիա նաև իր հետ եւ լավ եւ վատ կողմ է բերում։ Իհարկե։ Պետք է հասկանալ ընտրությունը այստեղ ո՞րն է։ Քանի որ խոս գնաց Արադ քաղաքի մարզադպրոցից, կուզեի մի փոքր պատմել մեր մարզադպրոցից։ Իհարկե ձեր ծույցը։ Դե որովհետև Դարփնոցը այդտեղ է, այդտեղից են ապագա չեմպիոնները եւ ներկա չեմպիոնները դուրս եկել։ Այո։ Ուրեմն մեր Արադ քաղաքի մարզադպրոցը այս պահին շատ այտենց երուզերի մեջ է։ Մենք, քանի որ մեր համայնքը խոշորացավ, մեր մարզադպրոցը նույնպես խոշորացվեց։ Արդեն այսինքն ունենք նոր մարզադահլիջ, թե հինը վերանորոգված է։ Մեր մարզադահլիջը ունենք որպես կենտրոն եւ մեր ամբողջ գյուղերի մարզիչները եկել են, ընդունվել են մեր մոտ աշխատանքի, աշխատելու են իրենց գյուղերում, իսկ մենք համակարգելու ենք այդ աշխատանքը։ Ահա։ Այդ շատ լավ է, որպեսզի ավելի մասնագիտորեն իրենք մոտենան եւ մենք հնարավոր է այդ փորձի փոխանակում կա իր հետ շփումներ կան։ Ավելի մեծ աշխատանք է տարվելու, ավելի այդպես մեր համայնքի ղեկավարությունը շատ մեծ ուշադրություն է այս պահին դարձնում սպորտին, բացի մենապայքարային սպորտաձևերը, մենք հիմա փորձում ենք, որ արդեն ֆուտբոլը զարգացնենք մեր Արարատ քաղաքում, ավանդույթներ ունեցել ենք, մենք ունեցել ենք Արարատի ցեմենտ, որ այդ ֆուտբոլային ակումբը, որ դարձել էր Հայաստանի չեմպիոն մեծ ասակների։ Հիմա մենք փորձում ենք, որ այդ ամեն ինչը նորից զարթնացնենք, նոր ծրագրեր ենք մցնում, փորձում ենք այդ մեր դաշտը վերանորոգել, կարգավորել, որպեսզի մենք այդ ընթացքը տանք էլի, այդ աշխատանքների վրա ենք տարված։ Ֆուտբոլով թող զբաղվեն ֆուտբոլիստները, ինչպես ասում են։ Եկեք վերադառնանք Բրնցքամարտին, հասկանանք Արարատ քաղաքի մարզադպրոցը կամ Բրնցքամարտի դարբնոցը ինչ ապագա պլաններ ունի, որովհետև տղաները, ինչպես հասկանում եք, մեկը մեկից պինդ է, մեկը մեկից ուժեղ, բայց այդ ամենը իհարկե գալիս է մարզիչներից, որովհետև եթե մարշական կադրերը մի քիչ այն չլինեն, հնարավոր է, որ մենք այս արդյունքը չունենայինք։ Ճիշտ եք։ Դե մենք միայն տղաների վրա չէ, որ աշխատում ենք, մենք մարզիչների հետ էլ աշխատանքներ տանում ենք։ Վերջերս ես հրավիրեցի մարշական սեմինար հոգեբանությունը սպորտում։ Մեծ սեմինար հրավիրեցի ու հրավիրեցի այդ բոլոր մեր մարզիչներին, ու այդ հոգեբանները աշխատեցին մեր մարզիչների հետ, իրանց ուղումներ տվեցին, ինչպես կարելի աշխատել, որպեսզի մեր արդյունքները ավելի լավացնենք։ Այսպիսի բաներ պետք է հաճախակի կազմակերպվեն, որպեսզի մարզի ուղղվածությունը ունենան, թե ոչ միայն։ Չէ, մենք ունենք ըմբշամարտի մարզիչներ, բրոնզկամարտի մարզիչներ, մի խոսքով այս բաների վրա ենք մենք աշխատում, որ մարզիչը ավելի շատ գիտելիք ստանա, ավելի շատ կարողանա ճիշտ մատուցել, մի ուրիշ բանա իմանալը, մի ուրիշ բանա ճիշտ մատուցելը։ Իհարկե։ Այս բաների վրա ենք մենք աշխատում, որպեսզի մենք ավելի լավ։ Տիգրան, այս ծրագիրը հետաքրքիր է, շատ հետաքրքիր է, որովհետև հոգեբանությունը, մարզական հոգեբանությունը քիչ ուսումնասիրված է մանավանդ Հայաստանում։ Այս նախաձեռնության հեղինակը ով է, ԿԳՄՍ-ն է, թե Արարատի մարզի հենց Բրնցքամարտի, թե Արմենակյան Տիգրանն է, որ իր նախաձեռնությամբ հավաքում, որպեսզի ինչ որ մի կերպ այդ ինչպես նշեցի Երուսերը էլ ավելի ակտիվացնի։ Այդ ինչ որ ես ասեցի, ես ինքս եմ որոշել, ես ինքս, քանի որ եղել եմ հավականի անդամ, մարզի եղած ժամանակ հավականի անդամ եղել, հոգեբանները մեր հետ աշխատել են, ես զգացել եմ դրա օգուտը, հետո երբ որ ես նշանակվեցի Արարատ քաղաքի մարզադպրոցի տնօրեն, մտածի, որ կարելի է փորձել մարզիչները օգուտ որ ստանան, որովհետև շատ ժամանակ լինում է, չէ, մարզիկը իր հողոջերի մեջ լավ մենամարտ անցկացնում, լավ խաղա խաղում, որովհետև տանը պատերներ են օգտվում տարբերակով։ Երբ որ երկրից դուրս է գալիս, սկսում է ավելի ուշադրություն, դրա համար ես այդ ամեն ինչը գիտակցելով փորձեցի այդ միջոցառումը անցկացնեմ, այդ սեմինարը հրավիրեցի ու այդպես ու առաջիկա նորից կհատկացնեմ։ Ես վստահ եմ, որ բացի մարզիչներից, որոնց հետ տարում եք այդ աշխատանքները, նաև մարզիկների հետ եք տանում աշխատանքները։ Եվ դեռ ուզում եմ ասել, որ մենք էլի ունենք չեմպիոններ, ովքեր հերթի մեջ են, որ գովազիտով նստեն, եկեք հարցնենք Արթուրին, արդյոք այն հոգեբանական չակերտավոր ասած ընկճումը, որ կա, որևէ կերպ կարող է ազդել կամ ներազդել ապագայի վրա։ Թե ոչ, դա եղավ եւ ավարտվեց, դեռ նոր հաղթանակներ սպասում են։ Դե որ առաջին անգամ ես երկրից դուրս գալի, դի լինում է, բայց
vor mi-aș ancan turscan, că ti chile nu. Merg mai ardeșcăm es patras mete, hoke peste fizica pes, ai tamenici. E patras fink. Pastoren, bați fizica canit, șat care vor în naiv, hoke bana cam patras patrasune. Orate, e te ciune nas, nerkin, hauțiun, e nerkin, tocunuțiun, deci varte ca roga nas, bazuc neret, ciști, ciam, anakin, ciști, tocta gorzele, inși pe sasumen. Sireline, espa in tultevec, antmișvel, govaz, do, vori, antatscum, artorii poharen, este căline, naiv, mermius, champion, tahal nere, este zezelem hamarum, champion, vor vete vara cine a cam gnal, e masnaxele, iar că meți pati veberum, bolo. Uzem naș nora că aluțiun atel Tigran Armenakianin of ambogci neruje este hatcațiume vor pe siamen ban lavleni evas mi-am cam nora că aluțiun nera hamar vor mer anune Hayastane una barțrec pail enter Sankt Peterburgum iar că amena piti asel vor arvele zeroiț bați ev yegel en șat care vor martic of ker netsuk en yegel oxnel en mez vor pe si gnang ev hasnenk enter bați husank vor hajort ankam petakan hokatsutune el aveli șat kelini ev bnakamnal medalner et jamanak aveli șat Դուք ճիշտ եք, Արթուր ջան, եթե չլիներ մեր հովանավորը, մենք չենք ունենա այսպիսի արդյունք, առանց հովանավորի շատ դժվար կլիներ, ինչի համար ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր հովանավորին, հասկանալի պատճառներով հիմա ես չեմ ասում մեր կազմակերպության այդ անունը, բայց հատուկ շնորհակալություն մեր հովանավորին, անչափ շնորհակալ ենք, մենք ամեն ինչ կանենք, մեր երկրի դրոշը, մեր քաղաքի պատիվը. Բարձր պալու համար։ Շնորհակալություն ասելիս նաև գնանք շնորհակալական մի ամբողջ բլոկ նայելու գովազդային բարեկամներ, որից հետո իհարկե չեմպիոնները կլինեն մեր տաղավարում։ Մնացեք մեզ հետ։ Մնացեք մեզ հետ։ Վերադարձանք սիրելիներ, ուզում հիշեցնել, որ 2022 թվականի դեկտեմբերի 11-ից 18-ը Սանկտ Պետերբուրգում տեղի ունեցել Գենադի Շատկովի անվան 49-րդ միջազգային բռնցքամարտի մրցաշարը, որի ընթացքում մենք, մերոնք կարևոր ձեռքբերումներ ունեն, զրուցում ենք իջ առաջ Armenakian Tigrani հետ, Արարատի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահի եւ Արարատ քաղաքի մարզադպրոցի տնօրենի հետ, այստեղ են արդեն ոսկե մեդալակիրները, մասնարարպես Մուսա Խանյան Արմանը, բարև ձեզ, բարելույս եւ Հակոբյան Նորայրը, կրկին բարև ձեզ, բարելույս եւ շնորհավորում ենք նախ չեմպիոնության կապակցությամբ, շնորհակալություն ենք հայտնում, որ Հայաստանի անունը կրկին բարձր եք պահել այդտեղ եւ եկեք սկսենք սկզբից, ինչպես ստացվեց, ոնց եղավ, ով էր մեղավորը, ումից սկսենք։ Հասկացանք, որ Արթուրը ձեր ընկերը, քիչ առաջ որ այստեղ նստած էր, նա ընտրել է դեռ մի 10 տարի առաջ, որ դառնալու է բռնցքամարտիկ։ Դուք էլ եք նրա հետքերով 10 տարի առաջ, թե ավելի քիչ, ավելի շատ։ Ճիշտն ասած, ես ավելի շուտ եմ ընտրել բռնցքամարտը, ես երեխա ժամանակվան ես դեռ շատ փոքր եկել եմ բռնցքամարտի, աճախել եմ։ Ընկեր Տիգրանի մոտ մի անգամից, թե։ Հա, ընկեր Տիգրանը այդ ժամանակ վեդյում էր պարապունքներ անցկացնում։ Գալիս էինք վեդի, դաս պարապում էինք։ Իսկ որտեղ էիք ապրում, այդտեղից մինչև վեդի հեռու էր բավական, թե։ Հա, բավական։ Բավական էր։ Պաստորեն, Մեսսիի տարբերակը կրկին աշխատում են, որովհետև նա էլ քաղաքից քաղաք էր անցնում, որպեսզի կարողանար պարապել։ Արման, ես այդքան շուտվանից չէ, բայց տղաները մի քիչ շուտվային են էլ պարապում։ Ես այդքան չէ, ես էլի Արարատից չեմ, գյուղից եմ, Սյունավանից եմ, էլի մեմ Արարատ պարապմունքների։ Էլի ընտրությունը ձերն էր, թե ծնողները տարան, հասկացաք, որ ճիշտ ասած իմնակ շարունակ։ Ծնողներս ուզում էին, որ գնայեմ Շամարտի, բայց ես համաձայնեցի, որ գնամ բոքսի։ Դե շատերի համար, շատ ծնողների համար կարող է եւ բռնցքամարտը տրավմատիկ սպորտ համարվել, բայց ոչինչ, մենք սովոր ենք դրան։ Դրանի Սանկտ Պետերբուրգ, սա ձեր առաջին Հայաստանից դուրս առաջնություն մրցակցություններ, այո։ Եվ ինչպես էր, որովհետև առաջին անգամ գնալ ոգևորվածություն կա նաև, ինչու նաև ընչվածություն կար։ Հա, պատմեք։ Գրացողությունները տարբեր էին։ Լարվածությունն էլ կար, տարբեր բաներ կար։ Առաջին անգամ որ գնում էինք, դա մի քիչ մեզի լավ էինք զգում, որ գնացել ենք այնտեղ, բայց մեզի շատ լավ դիմավորեցին, մեր մարզիչը շատ լավ աշխատեց մեր հետ, որ մենք կարողացանք ոսկե մեդալ
նվաճել։ Դեռ կհասցնենք ոսկե մեդալի նվաճման պրոցեսը եւ ընթացքը իմանալ, թե ինչ ոնց է եղել տպավորությունների ճարմը։ Տպավորությունները մեծ են, քանի որ առաջին անգամ էին երկրից դուրս մրցումների մասնակցում։ Պատրաստվել էինք շատ լավ, շատ երկար, բայց փորձենք չսահմանափակվենք այսքանով։ Բնականաբար, իհարկե, դիտարկելով ձեր մարզիչին եւ նրա տեսլականը եւ առասարակ նաեւ ամբողջ հոգեբանական պատրաստությունը, որ նա տանում է ձեզ հետ, դեռ բոլոր մեդալները առջևում են։ Եվ եկանք հասանք արդեն ռինգ։ Ով է ձեզանից առաջինը մրցել, ով է առաջինը մեդալ վերցրել։ Առաջինը ես եմ։ Երկրի ներկայացուցիչի հետ։ Առաջինը ես եմ ամենամարտել, 66 կիլոգրամ քաշային կարգում, անցկացրեցի երկու մենամարտ, երկուսն էլ բավականին ծանր մենամարտ։ Հաղթելով մեր մրցակիցներին դարձան չեմպիոն։ Որ ազգի ներկայացուցիչ էր։ Ռուսեին։ Ռուսեին։ Իսկ կա ձեզնից, որ նոկաուտով է ավարտել, թե նոկաուտով չէ, բայց նոկդաուններ եղել են, որ հաշիվ բաց են վրա, այտենց։ Նոկաուտը բան կարծիքը հաշվում է, չէ, չէ, 2-3։ Պողոսյան Արմենի։ Ահ, Պողոսյան Արմենը ստեղ չի։ Նայում է եւ ասում է, ես եմ եղել այդտեղ, ինչ եք խոսում, չէ։ Ինձ է թե եւ ասում է, դա ես եմ։ Տղաներ, կա մի որևէ ավանդույթ, որ ռինգ մտնելուց առաջ անպայման իրականացնում եք եւ դա անում եք եւ դա ձեզ որևէ անգամ հաջողություն է բերել։ Խաչակնքվում ենք։ Խաչակնքվում ենք եւ դա նորայրի։ Չէ, բոլորս էլ այդպես ենք անում։ Բոլորս էլ այդպես ենք անում։ Բոլորս էլ այդպես ենք անում։ Թիմոսյան շումեզի ուժը տալի, այսպես ասած։ Ինչպեսին է զգացողությունը, երբ դու գնում ես, նվաճում ես մի որևէ մրցաշար եւ ոսկե մեդալով ես հետ գալիս։ Շատ մեծ է զգացողությունը, քանի որ դու օտար ազգի մեջ բարձրացնում ես քո դրոշը եւս մեկ անգամ ապացուցում ես, որ քո ազգը ձերջերս չի կանգնածել։ Ինչ լավ։ Միայն ռուսներ են։ Ինչ հետաքրքիր է։ Ռուսներ չէին միայն, վրացիներ էլ կա, տարբեր ազգի կային, պրոստը իրանք ռուսական կազմի մեջ էին, ռուսական ռուսների հետ էին պարապում, ռուսական դրոշին էին, ռուսական դրոշ, ասում եմ։ Մոսկվայում, Ռուսաստանում, Սանկտպետերբուրգում եւս այնպես չի, որ տաք է, ցուրտ է, չէ՞ շատ։ Կլիմայի փոփոխությունը ձեզ վրա ինչպես ազդեց, թե որտեղ որ կայք, այդտեղ լավ էր, տաք էր։ Ճիշտն ասած, մեր ընկերը սկզբի ժամանակները մի քիչ հիվանդացավ, բայց կարողացանք դեռ Արմենը խլղացան Արթուրը։ Խլղացան Արթուրը հիվանդացավ, ես ու Արմանը լավ ենք զգացել ինձ մեզ։ Փոփոխություն չենք զգացել մեր։ Նաև պիտի ասել, որ տղաները դեռ 16-17 տարեկան են, դեռ դպրոցական են։ Իսկ քանի տարի կարծովելու դեռ դպրոցում 2 տարի։ 2 տարի եւ ոչ պրոֆեսիոնալ հարց։ Ինչ պիտի անեք դպրոցը ավարտելուց հետո։ Չեմ կարծում, թե բրոնսկամարտի ճանապարհով պիտի գնա։ Ոչ, բրոնսկամարտի, չէ, բրոնսկամարտի ճանապարհով անպայման է։ Եթե ինչ-որ բան ուզում ենք ինչ-որ լինի, պետք է շարունակենք։ Շատ ճիշտ տրամադրված եք, իհարկե։ Պետք է ինչ-որ գնա։ Եթե ինչ-որ բան ուզում ենք։ Արմանի Պարագայում էլ է ընտրել է բրոնսկամարտը։ Իհարկե։ Դուք հաճախում եք Արադ քաղաքի մարզադպրոց, ճիշտ է։ Այո։ Գնում եք այդ, ինչպես նշեց ձեր մարզիչը, արդեն միավորել են համայնքը, մեծ մարզադպրոց է դարձել եւ գալիս են այդտեղ տարբեր գյուղերից, տարբեր տեղերից տղաներ, ովքեր ուզում են դառնալ բրոնսկամարտիկներ։ Ինչպիսին է ձեր տեսլականը կամ առհասարակ ձեր մտած ձեր մտքերում այն տարածքը, որտեղ որ դուք պիտի լինեք մարզիչներ, որտեղ մարզիկներ լինում են մի այսքան ժամանակատված, որից հետո իհարկե դառնում են մարզիչներ։ Ինչ փոփոխություններ կա անելու, որտեղ դուք մեջն եք հիմա եւ ձեզ ավելի հեշտ է տրված ինչ որ փոփոխություններ անելու։ Ինչը կփոխեիք մարզադպրոցում կամ փոփոխություններ, փոփոխություններ չկա անելու, ամեն ինչ շատ լավ, շատ բարեյով սարքած է։ Ամեն ինչ դեպի առաջ նշանակելու համար։ Եթե քրկիր է, որ ամեն ինչից գոհ են տղաները, երևի թե ոսկե մեդալակիներ են դրա համար, ովքեր որ ոսկե մեդալակիներ չեն, ասեն, այ գիտեք ինչ կա, այդտեղ ինչ որ բան կփոխեն։ Եվ սա շատ լավ է։ Տղաներ, առաջիկայում կան մրցաշարեր եւ ինչպես եք նախապատրաստվում այդ ամենին, որովհետեւ ինչպես Արթուրը նշեց, կան երևույթներ, երբ դու սխալվում ես, դա միանգամից քեզ ոնց որ նշան ես անում մատից, թե ոնց չպիտի անես հետո։ Ինչ է մեզ սպասում առաջիկայում եւ ինչ դասեր եք քաղել։ Առաջիկայում
մենք Հայաստանի առաջնություն, պատրաստ ենք Հայաստանի առաջնությանը, եւ Հայաստանից հետո ունենք Նիժնի Նովգորոդում կան։ Դա էլի մասնակ, այսինքն դուք հավակնորդներն եք առաջի, որ պիտի գնաք Նիժնի Նովգորոդ, այսինքն չնայած պիտի հաղթեք այստեղ Հայաստանում, որից հետո նոր։ Չէ, Հայաստանը կապ չունի Նիժնի Նովգորոդի հետ։ Հայաստանը պետք է հաղթենք։ Եթե դառնում ենք չեմպիոն, արդեն մասնակցում ենք Եվրոպայի առաջնությանը։ Հա, Եվրոպային եք մասնակցում։ Շատ։ Ամեն ինչ պիտի անենք, որ այնց էլ էթա, ասած ասած։ Իսկ ինչ կարևոր դասեր քաղեցիք, թեկուզ հենց ռինգում կամ ամբողջ ընթացքում, ինչ ամենակարևոր դասը ձեզ համար եղավ։ Ընդհանրապես բռնցքամարտը միայն սպորտի մեջ պետք չի գալիս։ Կյանքի ընթացքում նա քե շատ դեպքերում է օգնում։ Օգնում է, որ դու հասկանաս սիտուացիան, ռեակտիվորեն պատասխանես այդ ամենին։ Հետաքրքիր է, որ նորերը միշտ առաջինն է պատասխանում յուրաքանչյուր հարցի եւ գալիս է իր ասածը հաստատելու, որ պետք է ակտիվ եւ առաջինը ռեակցիան տալ, ինչպես ասում են Արման։ Դե բոլոր սպորտների մեջ էլ դժվարություններ կա, փորձում ենք այնպես անենք, հաղթանենք այդ դժվարությունները։ Ինչ փորձառություն ձեզ համար ամենակարևոր, ինչ դաս քաղեցիք այս մրցաշարից։ Ինչքան մասնակցենք մրցումների, ինչքան շատ մասնակցենք մրցումների, այնքան ավելի լավ էլ է, մեր փորձը, ասես ասած, շատանում է։ Իսկ եթե փորձը շատանում է, արդեն հեշտ դառնում, որ մտնում ես ռինգ, արդեն չես լարվում, ինչ որ բաներ, շատ բաներ հեշտ դառնում։ Բարեկամներ, իմիջիալից այս խոսքի վրա պիտի նշենք, որ 2022 թվականը Հայաստանի համար բռնցքամարտի տարի էր, որովհետև հնարավոր բոլոր կարևորագույն միջոցառումները տեղի ունեցան այստեղ Հայաստանում, նաև առաջնությունը տեղի ունեցավ այստեղ Հայաստանում, եւ պիտի արժանին մատուցել նաև ֆեդերացիային, հատկապես Հովհանես Հովսեփյանին, Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահը, ով ամեն ինչ անում է, ինչպես նշեց Տիգրան Արմենակյան ձեր մարզիչը, որ ես կուլիսներում այսպես գովազդի ընթացքում նրան հարցրեցի, կա արդյոք մի բան, որ մենք չենք անում բռնցքամարտում Հայաստանում, նա նշեց, որ ոչ, ամեն ինչ արվում է, եւ ամեն ինչ արվելու իմաստով տղաները վառ օրինակ է, թե ինչպես պիտի անել, որպեսզի ամեն բան հրաշալի լինի։ Տղաներ, մենք շնորհակալություն ենք այդում ձեզ, ձեր ծնողներին, որ նրանք հավատացել են, որ ձեզ տարել են բռնցքամարտի, եւ ձեր մարզիչներին, բոլորին, ովքեր որ որևէ կերպ կապ ունեն ձեր հաղթանակի հետ, որովհետեւ ինչքան էլ որ ձերն է, դա կրկնակի անգամ նաեւ նրանցն է, որովհետեւ նրանց աչքի առաջ մեծանում է մի ամբողջ հրաշալի սերունդ։ Շնորհակալություն ձեզ, լավ է, որ այսօր այստեղ եք, դասի չեք, այդ իմաստով էլ նաեւ ժպտալու առիթիկա բնականաբար, բայց յուրաքանչյուր բռնցքամարտի, յուրաքանչյուր բռնցքամարտի հետո կփաստի, որ ամենակարևորը իհարկե սովորել են, դա ձեր մարզիչները ձեզ ասել, ես վստահ եմ։ Շնորհակալություն հայտնենք նախ Տիգրան Արմենակյանին, մարզչին, Արարատ քաղաքի մարզադպրոցի տնօրենին եւ Արարատի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահին։ Շնորհակալություն հայտնենք Արմենին, ով ողջ ընթացքում էս հիմա հետևում է այդտեղ, կրկին նրան ողջունենք եւ շնորհակալություն հայտնենք Արթուրներ այստեղ, Նորայրը եւ Արմանը, ովքեր որ Գենադի Շատկովի անվան 49-րդ միջազգային մրցաշարում կարևորագույն նվաճումներ եւ հաղթանակներ իրենց կյանքում առաջին անգամ ունեցել են եւ թող դա լինի սկիզբ ընտիր հաղթանակների համար հետո։ Եվ հուսով ենք, որ դեռ կհանդիպենք։ Միանշանակ։ Շնորհակալություն զրույցի համար, բարեկամների։ Ընդմիջում ենք գովազդով, որից հետո վերադառնանք եւ կրկին ասենք բարի լույս։ Բարի լույս։ Վերադարձանք, բարեկամներ, ձեզ ասենք բարի լույս եւ նաեւ եկեք հասկանանք, թե ինչ է կատարվում, ինչ անցուդարձ կա ամբողջ աշխարհում։ Ստամբուլի ԱԿՕՍ հայկական թերթի հիմնադիր խմբագրապետ Հրանտ Դինքի սպանության 16-րդ տարելիցի կապակցությամբ հիշատակի միջոցառումներ կկազմակերպվեն։ Այս մասին հայտնում է ԱԿՕՍ-ը միջոցառումների շրջանակում հունվարի 11-ին Ստամբուլի Քադքյոյ շրջանում Քադքյոյ ցուցադրվել է գրող եւ ռեժիսոր Ումիթ Քվանչի հիշողությունը քիչ է ֆիլմ Հրանտ Դինքի համար կինոֆիլմը։ Ցուցադրումից նախատեսված է, որ տեղի կունենա քննարկում ռեժիսորի մասնակցությամբ, ինչպես հայտնի է, Հրանտ Դինքը սպանվել է 2007 թվականի հունվարի 19-ին Ստամբուլում ԱԿՕՍ թերթի խմբագրատան դիմաց Թուրքիայում, նա մշտապես բացահայտ խոսել է 15 թվականի ցեղասպանության մասին եւ մշտապես հանդես եկել հայի եւ թուրք ժողովուրդների երկխոսության կոչերով, նշելով, որ դա կհանգեցնի երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորմանը։ Սպանությունից առաջ Հրանտ Դինքը դատապարտվել էր Թուրքիայի
Creacan orez gărki girecarul mechodvațov, imgelus, girecarul mechodvațov, la rampata acance, orte girecarul mechtive, mesa mașat care vor nașa în acuțion unii, izgirecarul mechodvațov, turc azgin viravorelu hamar hodvațne, vor randin că mega dervumer, ne ras panuțiunii ceto, Turcia e voc citarat cum teri în unețel, bazma hazara noți suițer, spanuțiunea data partelei ne votarii crea pe tuțiunerii recavarării, e mijazgain hanruțiune, e fcărkin cocei narel, inșpes vor, mengso vor în clasel, pesnel, e vzgal. Դեկտեմբերի 19-ին Լոս Անջելեսում տեղի ունեցել լրագրող հաղորդավար Վրուժ Թադևոսյանի «Ասք կապույտ երկնքի» The Tales of the Blue Sky վավերագրական ֆիլմի փակ դիտումը։ Կինոժապավենը ներկայացնում է պատերազմի մասին ողջ ողբերգությունը Արցախի 44-օրյա պատերազմը վերապրած երեխաների աչքերով։ Դա նաև իմ պատմությունն է, ես ինքս պատերազմի սերունդ եմ։ Կյանքիս առաջին 5-6 տարիներին անցկացրել եմ ապաստարաններում, հետո պարբերաբար պատրաստվել եւ վարժանքներ անցել դպրոցում, թե ինչպես կարող ես թշնամու հարց ակումից արագ պատսպարվել։ Իմ ու ինձ հասակակից հազարավոր երիտասարդների պատմությունն է սա, ու երբ սկսվեց Արցախյան 44-օրյա պատերազմը, ցավալի գիտակցման եկա, որ մի ամբողջ ցերունդ կրկին ականատեսն է լինելու պատերազմի այդ նույն արհավիրքին։ Ֆիլմի նկարահանման աշխատանքները տեղի են ունեցել 2022 թվականի հունիսին Արցախի 4 սահմանամերձ գյուղերում։ Լավ է, որ ֆիլմեր են նկարվում մանավանդ 44-օրյա պատերազմի մասին, որոնք որ ցուցադրվում են Հայաստանի սահմաններից դուրս, մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Շարժվենք առաջ եւ ասենք, որ ռեժիսոր Մել Գիբսոնը նախատեսում է նկարահանել Քրիստոսի չարչարանքները ֆիլմի սիքվելի նկարահանումները։ Այս Daily Mail-ի ֆիլմը կոչվի Քրիստոսի չարչարանքները հարություն։ Newsmax-ն էլ նշել է, որ Հիսուս Քրիստոսի դերում կրկին հանդես կգա դերասան Jim Caviezel-ը, ով իմիջայլոց նկարահանումների ժամանակ տարբեր տրավմաներ է ունեցել, կոտրվածքներ, ողերի կոտրվածք ընդհուպ մինչև մատների կոտրվածքներ, դե նկարահանման հրապարակը ինչ արած մանավանդ Հիսուսի դերը խաղալիս։ Աղբյուրը գրում է նաև, որ Քրիստոսի չարչարանքները ֆիլմը համաշխարհային կինովարձույթում հավաքել է $612 միլիոն, դու՞մ է թե դե կան ֆիլմեր, որոնք ավելի շատ են վաստակել, բայց պիտի ասել, եթե ֆիլմի բյուջեն $30 միլիոն է, ապա 612-ը ռեկորդ կարող է լինել, արդյունքում այն դարձել է ԱՄՆ-ի կինովարձույթում երբևէ ամենաշատ եկամուտ հավաքած R վարկանիշով ֆիլմը։ Սա էլ Մել Գիբսոնի, իմիջիալոց Մել Գիբսոնի Քրիստոսի չարչարանքներ ֆիլմը նաև պատմության մեջ հայտնի է որպես սեանսի ժամանակ ամենաշատ ցավոք սրտի իհարկե ամենաշատ մարդկային կորուստներ տված ֆիլմ, որ ֆիլմի ընթացքում մարդիկ են մահացել։ Սրտի կաթված ծից կամ չգիտեմ, այո, նման ստատիստիկա ունի Մել Գիբսոնը նաև։ Մադրիդի Ատլետիկոյի եւ Բրազիլիայի հավաքականի նախկին պաշտպան Ժոաո Միրանդան 38 տարեկանում հայտարարել է կարիերան ավարտելու մասին։ Եկել է պահը, շատ շնորհակալ եմ ֆուտբոլ։ Հատուկ շնորհակալություն բոլորին, ովքեր ինձ երկրպագում էին։ Գրել է Միրանդան Թվիթերում։ Ատլետիկոյի կազմում Միրանդան հաղթել է Եվրոպայի լիգան եւ UEFA-ի Սուպերգավաթը, գավաթի հաղթող եւ Իսպանիայի Սուպերգավաթի հաղթող Սան Պաուլոյի հետ նա դարձել է Բրազիլիայի երակի չեմպիոն, ինչպես նաեւ Բրազիլիայի հավաքականի հետ կոնֆեդերացիաների գավաթի եւ Ամերիկայի գավաթի հաղթող։ Օրերս նաեւ Գարդ Բեյլի մասին են խոսում, որ կրկին հրաժեշտ տվեց ֆուտբոլին։ Դե ինչ առած, մարդիկ մեծանում են, իսկ ֆուտբոլը երիտասարդների համար 38 տարեկանը 38 շատ ծեր է 38 ֆուտբոլիստի համար, 31-ն էլ է արդեն բավական ծեր, իսկ Մեսին եկավ կրկին կարծրատիպեր կոտրելու։ Սիրո համար տարիք չի հարցնում, այո, եկանք եւ ճիշտ եզրահանգման եկանք, իսկ այժմ Սեր Վինստոն Չերչիլի սերը բացահայտելը ոչ հանդեպ կոնյակի, իհարկե, այլ հայկական կոնյակի վնաս չի տամ, հենց հիմա համեցեք։ Կյանքումս ունեցած ամենամեծ ձեռքբերումն այն է, որ ինձ հաջողվեց կնոջս համոզել ամուսնանալ ինձ հետ՝ Ուինստոն Չերչիլ։ Նա Մեծ Բրիտանիայի ապագա վարչապետն էր, Նոբելյան մրցանակակիր ու մեծ հռետոր։ Նրա կողքին գեղեցկուհի եւ ինտելեկտուալ, Սորբոնի հեղինակավոր դիպլոմով ու անգլիական բացառիկ նրբագեղությամբ։ Սեր, որ ձգվեց 57 տարի, 5 երեխա եւ 1700 նամակ, որ ուղարկեցին միմյանց, հարյուրամյակի մեծագույն անգլիացու մեծագույն սիրո պատմությունը՝ Չերչիլ եւ Կլեմենտինա։ <Sess->
Անգլիական բանակի մայոր Ուինստոն Լեոնարդ Սպենսեր Չերչիլը վաղուց արդեն հաշտվել էր իր հավերժ ամուրու կարգավիճակի հետ, երբ հերթական պարահանդեսներից մեկի ժամանակ հանդիպեց Կլեմենտինային։ Լոնդոնյան արիստոկրատ ընտանիքից սերող Կլեմենտինա Օգիվլի Հոզիերն այդ ժամանակ 19 տարեկան էր։ Խոշոր աչքերով գեղեցկուհին պարզվեց նաև խելացի էր։ Իհարկե, այդ մասին Չերչիլն իմացավ, երբ վերջապես համարձակվեց զրուցել աղջկա հետ։ Սակայն այդ երեկո Կլեմենտինային պարի հրավեր անելու համարձակություն Ուինստոնն այդպես էլ չունեցավ։ Նա այնքան տարօրինակ էր իրեն պահում, մեկ անգամ չհրավիրեց ինձ բարելու, նախկինում ես երբեք չէի հանդիպել նման երկչոտ երիտասարդի։ Նախքան Կլեմենտինան 29-ամյա երիտասարդ Չերչիլին արդեն հասցրել էին 4 անգամ մերժել երեկույթների գեղեցկուհիները։ Սիրո մասին խոսել չկարողացող Չերչիլը չեր գրավում աղջիկներին։ Եթերևս միայն Կլեմենտինային հաջողվեց Ուինստոնի մեջ տեսնել ոչ թե ձանձրալի քաղաքական գործչի, այլ գրավիչ տղամարդու։ Ճակատագրի նախախնամությամբ պիտի անցներ ևս 4 տարի, որպեսզի Չերչիլն ու Կլեմենտինան կրկին հանդիպեին իրար։ Կրկին շքեղ անգլիական երեկույթ, բայց այս անգամ Չերչիլն արդեն համեզ զինվորական չէր, այլ Մեծ Բրիտանիայի առևտրի և արդյունաբերության նախարարը։ Դա 1909 թվականի մարտն էր, երբ Չերչիլը վերջապես համարձակվեց Կլեմենտինային պարի հրավիրել։ Դե իսկ կես տարի անց Բլենհելմյան ամրոցում մինչև ականջների ծայրը սիրահարված Ուինստոնը խնդրեց Կլեմենտինայի ձեռքը։ Ես ամուսնացա 1908 թվականի սեպտեմբերին, և այդ պահից սկսած ես երջանիկ եմ։ Քաղաքական բարձր ամբիոններում ու արկածային ճամփորդություններում, ֆուտբոլային խաղերի և շքեղ ընթրիքների ժամանակ Կլեմենտինան Չերչիլին ուղեկցում էր ամենուր իր բացառիկ նրբագեղությամբ, ոճային զգեստներով ու անմիջական ծիծաղով։ Իսկ այդ համար ու ինքնաբավ քաղաքական լիդերը միայն ու միայն կնոջ կողքին էր վերածվում նրբազգաց ու քնքուշ տղամարդու։ Կլեմենտինա Չերչիլ զույգն իր հեղինակությունը չկորցրեց շուրջ կես դար։ Վարչապետի միակ լեդիին թույլատրվում էր անգամ պարլամենտի նիստերին մասնակցել, բայց նա հազվադեպ էր այդ իրավունքից օգտվում։ Ժամանակը հազիվ հերիքում էր 5 երեխաների մասին հոգ տանել, իսկ 6-րդը ամենադժվար ու ամենամեծ երեխան ինքը Չերչիլն էր։ 5-6 սիգար մեկ օրում, 3-4 բաժակ վիսկի և ոչ մի ֆիզկուլտուրա։ Նա ցինիկ էր, հպարտ, սիրում էր խաղալ կազինոյում, դե իսկ նրա անընդհատ ծխացող սիգարի մասին իրական լեգենդներ էին պատտվում։ Չերչիլի շուրթերի սիգարը գրեթե չէր իջնում, սեղանի շուրջ ու մեքենայի մեջ քայլելիս ու անգամ ննջարանում։ Այդպես չհանգցնելով սիգարն անգամ քնելիս, Չերչիլն արում էր իր տաբատներն ու վերնաշապիկները, դե իսկ Կլեմենտինան զայրույթի պահին պարզապես նամակ էր գրում ամուսնուն, կարճ ու առանց որևէ նախաբանի. «Ուինստոն, դու ուղղակի անտանելի ես»։ Գաղտնիք չէ, որ Չերչիլի օրը սկսվում էր ֆրանսիական Նապոլեոնով, ճաշին 1-2 բաժակ շոտլանդական վիսկի, իսկ երեկոն սիրում էր ավարտել հայկական դվին կոնյակով։ Մի քանի անգամ Կլեմենտինան իհարկե փորձեց Չերչիլին փոխել, նստեցնում էր ընդհանուր նախաճաշին, բայց ավաղ ոչինչ դուրս չեկավ։ «Մենք կնոջս հետ 40 տարվա մեջ ընդամենը 1-2 անգամ ենք հաջողել միասին նախաճաշել, բայց դա այնքան տհաճ էր, որ ստիպված եղանք ընդհատել»։ 4 դուստր և 1 որդի պարգևեց Կլեմենտինան Չերչիլին։ «Ավելի հեշտ է երկիր ղեկավարել, քան 5 երեխայի», ասում էր վարչապետը, չնայած երկիր ղեկավարելու գործում էլ նրան հաճախ օգնության էր հասնում Կլեմենտինան։ Ուինստոնը բարձրանում էր կարիերայի սանդղակով, գրքեր գրում, երկիրը փրկում պատերազմից, գիշերներն անցկացնում կազինոներում, անդադար ուտում ու սարկաստիկ հումորներ անում, և այս շարքում չէր մոռանում շնորհակալ լինել կնոջը, դիմանալու և հենց իրեն ընտրելու համար։ Երբ Օքսվորդի ուսանողուհիներից մեկը հարցրել է Կլեմենտինային ընտանեկան երջանկության գաղտնիքը, նա ասել է. «Ամեն ինչ շատ պարզ է, երբեք մի պարտադրեք ձեր ամուսնուն համաձայնել ձեզ հետ»։ «Ես սպասում եմ քո նամակներին և վերընթերցում եմ նորից ու նորից, իմ սիրելի փիսիկ, կարոտում եմ քեզ»։ Ու այսպես շուրջ 1700 նամակ, հեռագրեր, բացիկներ, այն նույն Ուինստոնը, որ սիրո մասին 1-2 բառ չէր կարող կապել իրար, շռայլ էր, երբ պիտի Կլեմենտինային սեր խոստովաներ։ 1965 թվականի հունվարի 24-ին 90-ամյա Չերչիլը մահացավ երկար հիվանդությունից հետո, բայց Կլեմենտինայի համար միևնույն է, դա անսպասելի ու ծանր կորուստ էր։ Երեխաները նույնիսկ վախենում էին, որ մայրը կխելագարվի, բայց մի կարևոր գործ փրկեց Կլեմենտինային։ Նա որոշեց Չերչիլի վերջին շերը խմբագրել ու հրատարակել։ Ուինստոնից հետո Կլեմենտինան ապրեց ևս 12 տարի։ Վարչապետի 92-ամյա լեդիի վերջին խոսքերն էին. «Ես ուզում եմ նրա հետ լինել»։
Ինչ էի անելու առանց քեզ, իմ քնքուշ կլեմ։ Քո սերը մի զարմանալի գանձ է։ Քեզ հետ մենք անցանք բոլոր փորձությունները։ Տարանք սարսափելի տարիներ, բայց մեր զգացմունքներն էլ ավելի ամրացան։ Ես սիրում եմ քեզ, այնքան, որ թվում է դրանից ավելի հնարավոր չէ սիրել, բայց հիմա զգում եմ, որ ամեն հաջորդ րոպե դու ինձ ավելի ու ավելի ես պետք։ Հավերժ ու Հավիտյան, քո հավատարիմ ու Ինստոն։ Այդպես հին մարդիկ գրել են, եւ այդ գրածը մնում է արդեն որոշ սերնդի համար։ Իսկ ժամանակակիցները գրում են ոչ թե թղթի վրա, այլ գրում են տարբեր տեղերում, եւ դա արդյոք կմնա թե չէ, ով կարող է իմանալ, որ Ուինստոն Չերչիլը ամուսնացել է սեպտեմբերի, չգիտեմ, 18-ին եւ այդ օրվանից սկսած նա երջանիկ է։ Facebook-ի ստատուսում։ Դե, ով պիտի նստի Facebook-ի ստատուսն այ։ Սիմինա положение։ Անառողջ, անառողջ մտնոլորտ է, ինչ խոսք մեր օրերում, բայց ոչինչ, մի կերպ դրան էլ կսովորենք։ Բայց արի ու տես, որ ոչ միայն մտնոլորտն է անառողջ։ Այո, ընդհանրապես սեզոնն է անառողջ, որովհետև շատ-շատերը հիվանդ են, ես տղա ունեմ, ով գնում է դասի, եւ նա չի գնում դասի, որովհետև հիվանդ է։ Ահա։ Եվ նրա համադասարանցիները եւս շատ-շատերը կան, որ հիվանդ են։ Եվ ընդհանրապես գրիպային սեզոնը բարեկամներ իր բուրըն ընթացքի մեջ է, իսկ վարակների մասին էլ խոսք չկա, որտեղ մի թեթև ծրվում ես, ասում են վիրուս է։ Եկեք ես պայն տեսանյութ դիտենք առողջության թեմայով, գրիպի թեմայով, առհասարակ եւ հիվանդությունների թեմայով։ Գնանք եւ փորձենք զերծ մնալ կամ գոնե թե փորձենք զերծ մնալ հիվանդություններից։ Գնացինք։ Մեր սիրելի հեռուստատիտողներ, այսօրվա մեր տեսանյութում մենք կներկայացնենք գրիպի եւ սուր շնչառական վիրուսային վարակների տարբերությունը։ Մարդիկ հաճախ փոխայինաբար օգտագործում են ընդհանուր մրսածությունն ու գրիպ արտահայտությունները, ինչը ճիշտ չէ։ Իրականում դրանք տարբեր տեսակի վիրուսներով հարուցված տարբեր հիվանդություններ են։ Մրսածությունը ըստ համաշխարհային բժշկության ընդունված է անվանել որպես սուր շնչառական վիրուսային վարակ կամ սուր շնչառական հիվանդություն։ Սուր շնչառական վիրուսային վարակը շատ տարածված է։ Մեկ տարվա մեջ երեխաները այս վարակով կարող են հիվանդանալ 5-ից 10, իսկ չափահասները 2-ից 4 անգամ։ Սուր շնչառական վիրուսային վարակը ախտահարում է քթի խորոչը, ամպան կոկորդը եւ վերին շնչողիները եւ առաջացնում գանգատներ, որոնք ծանոթ են բոլորին. հազ, ջերմության բարձրացում, ամպանացավ, փրշտոց, հոսող քիթ կամ քթի խորոչի լցվածություն ու փակվածություն։ Այս հիվանդությունը ավելի հաճախ ընդհանում է թեթև կամ չափավոր ծանրությամբ։ Այն մոտավորապես 200 տարբեր վիրուսներ կարող է իր մեջ գրել, որոնց դեմ որևէ պատվաստանյութ գոյություն չունի։ Գրիպը, այլ կերպ ինֆլուենցա, նույնպես վիրուսային վարակ է, որն ի տարբերություն սուր շնչառական վիրուսային վարակի, քթի խորոչից, կոկորդից եւ վերին շնչուղիներից բացի կարող է տարածվել դեպի թոքեր։ Գրիպի տիպիկ նշաններն են բարձր ջերմությունը, ըմպանացավը եւ մկանային ցավերը, մարմնի ջարդվածության զգացողությունը։ Մարդը վարակվում է գրիպի 3 տեսակի վիրուսներով՝ A, B եւ C, որոնցից միայն առաջին երկուսը կարող են առաջացնել մեծ բռնկումներ եւ ստանալ ծանր ընթացք։ Գրիպի վիրուսի դեմ ստեղծվել են պատվաստանյութեր, որոնք խորհուրդ է տրվում տարին 1 նշանակել բարձր ռիսկի խմբերին, օրինակ մեծ տարիքով կամ քրոնիկ հիվանդություններով մարդկանց։ Ինչպես սուր շնչառական վիրուսային վարակը, այնպես էլ գրիպը կարող են ընդանալ բարդություններով, օրինակ թոքաբոր, որը հատկապես մանկահասակ երեխան ների մոտ կարող է ընդանալ բավականին ծանր։ Երկու հիվանդությունների դեպքում էլ կիրառվում են կանխարգելման նույն մոտեցումը, որի հիմքում պատշաճ հիգիենան է։ Գրիպի դեպքում բժիշկը նաև կարող է նշանակել հակավիրուսային դեղեր, որոնք կարող են արդյունավետ լինել այն դեպքում, եթե գրիպի վիրուսով վարակվել են վերջին 48 ժամվա ընթացքում, իսկ ահա հակաբիոտիկները կարող են նշանակվել միայն բակտերիալ վարակների առկայության դեպքում, սակայն վիրուսային ծագում ունեցող սուր շնչառական վիրուսային վարակի և գրիպի դեպքում այս դեղերը դառնում են բացարձակ անօգուտ։ Սիրելի հեռուստատիտողներ, հետևեք ձեր առողջությանը, օգտագործեք շատ հեղուկներ, որովհետև այս շրջանում վիրուսները բազմաթիվ են եւ տարատեսակ։ Իմի
Միջայլոց առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ գրիպից ավելի շատ մարդ մահացավ, քան պատերազմից։ Առողջ եղեք, սիրելիներ, փորձեք հեռու մնալ նրանցից, ովքեր փրշտում են, հազում են կամ ջերմում են, եւ դիմակները իհարկե մի մոռացեք, չէ՞ որ մի ամբողջ 1 տարի դիմակներով ապրեցինք։ Իսկ հիմա ժամանակն է, որպեսզի գնանք եւ դիտենք գովազդ։ Գնացինք։ Այդ ընթացքում կարող եք թեյ պատրաստել։ Որ պատ ասել եք այսօր, բայց մենք որևէ կերպ նշանակություն չենք տալիս այդ սկեպտիկ իրադարձությանը, եւ վերջաբանի փոխարեն ուզում ենք հիշել եւ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին, Լաբել էսթետիկ բժշկության կենտրոնին հատկապես, որը գործում է ավելի քան 10 տարի եւ առաջարկում է հետեւյալ ծառայությունները։ Իսկ Լաբելը առաջարկում է դեմքի կոնտուրային, պլաստիկա, դեմքի ապարատային լիֆտինգներ, ապարատային նիհարեցում, մազահեռացման բոլոր ժամանակակից մեթոդներով։ Մանկական ակնաբուժություն կենտրոնում գործում է նաև ապարիկի ձևակերպում բոլոր ծառայությունների համար։ Իսկ Հասանե Պարոնյան 15 հեռախոսահամարը 011 611 611։ Շնորհակալություն հայտնենք Avangard Flowers-ին ինքնատիպ ձեռագրով եւ առանձնահատուկ մոտեցման աճի ընկնող ծաղկի սրահը, բացի թարմ եւ բազմազան տեսականուց առաջարկում է իր ֆլորիստիկայի պրոֆեսիոնալ դասընթացներ ու մի շարք այլ ծառայություններ, ինչպես միջոցառումների պլանավորումներ, յուրօրինակ դիզայնի, քեյթրինգի, այնպես էլ վիդեո եւ ֆոտո ծառայություններ։ Իսկ Avangard ծաղկի սրահը գտնվում է Սարյան 1 հասցեում, հեռախոսահամարն է 044 779 978։ Քանի որ հին նոր տարի է այսօր, եւ եթե մտածում եք, թե ուր գնալ, որտեղ ընտանիքով, ընկերներով ժամանակ անցկացնել, ապա հեդոնիսը ձեզ օգնական, իսկ եթե չգիտեք ինչը, հենց հիմա կօգնենք ձեզ այդ հարցում։ Հեդոնիստ, նրանց համար, ովքեր փնտրում են նոր համեր և սիրում են ներդաշնակ միջավայր։ Հեդոնիստ, նրանց համար, ովքեր ունեն հաճույքի մասին սեփական պատկերացումը և գերադասում են բովանդակությունը ձևից։ Հեդոնիստ, նրանց համար, ովքեր գիտեն, որ հենց մանրուկներն են կերտում առանձնահատկությունները։ Հեդոնիստ, վայր, որտեղ ընտանիքի ամեն անդամ ունի իմաստավորված ժամանց և հոգատար սպասարկում։ Հեդոնիստ, Լեոյի 52։ Եթե չեք հասցրել նախաճաշել, հիշեք, որ Արտուրը ես մեզ հայտնեց, որ դա շատ կարևոր է, չխաբեք ձեր օրգանիզմին քաղցրով, սուրճով եւ այլնով նախաճաշեք, իսկ հեդոնիստը կարծում եմ բաց է ձեր խորժակը։ Դե ի՞նչ սիրելիներ, ուրբաթորվա համար այսքանը, ժպտացեք եւ եղեք առողջ, կհանդիպենք երկու շաբթի եւ կրկին կասենք բարի լույս։ Ձեզ լավ օր եւ լավ հանգստյան ժամանց։ Օրեր։ Օրեր։